Ընդե աբգարի զավակներին տալիս սպանում են արա, սրանք բեղին է տիկնոշ մասին պատմություն արա, այք, որ շմ այսենց, մծրին քաղաքի քանդել է, վերանորոգել է, սանատրուկի մահվան մասին, Երվանդի թագավորելը սանատրուկի որդիների կոտորելը և Արտաշեսի փախնելը քաղաքական ապաստան խնդրելը ես իմ Եվրոպա որդե ինչ որպես երևի գեյ ինչ ջանքեր գործ դրեց Երվանդը որ Արտաշեսին իր ձեռքը գցի զորք են լսում են Արտաշեսը գալիս է զորք են հավաքում Երվանդի փախուստը քաղաքի վերանվանվելը առնել է նրա մահը Արտաշեսի թագավորելը ոչմ ընդ իշխանության փոփոխություն կադրերի սպանություն վետինգ մետինգ կլների պատմություն ալաններ մալաններ արգամի եւ նրա որդիների սպանությունը արա փրթոց մրթոց այս այսենց Արտավազդի թագավորելը իր եղբայրներին ու քույրերին հալածել է եւ նրա մահը այլաբանությամբ հանդերձ։ Ոյ քեզ բանարա։ Պահլավիկների մասին առասպելները թե Ախ Արշակի ակամա գնալը շապուհի մոտ եւ էլ հետ չդառնալը գնալ նեղով գալը չեղավ Արշակի ակամա արա ոչ ակամա գնալ արա ոչ խաչեր արա ակամա գնաց բայց հետ չեկավ Նիկոլա ակամա գնաց ստորագրեց պայմանագիրն եկավ արա ոչմ ոչ մի տարբերություն մինչև այսօր այն ծննդից մինչև այսօր ես էլ հո ես չեմ էլի խորենացինը ինչ անեմ շատ ворի պատմությունը շատ բայց կարդալ պետքա որ վախտին էսի կարդացած լինեիք ես հերթով բոզի տղեկը այս նույն պատմությունը կրկնելով անընդհատ գլխներից չեն գա բամբի դրա համար արժի ինչքան հնարավոր է շուտ ու ինչքան հնարավոր է շատ կարդալ իմանալ այդ ժամանակ հենց սկսում են ասպես էսի խորենացու են պատմությունը էսի Թումանյանի էսի Վահայի են պատմությունը էսի Արմեն Մելիքյանի պատմությունն է էսի այն այն այդտեղ պատմությունները որ հասցնես քանի պարապ-սարապ ֆռռում ես հայվան քանի տանում են ականջիցը բռնած ըստեղ ընդե վազացնում հիմարություններով են զբաղացնում երկիրի ձեռքը տարնում են այդ ժամանակը որ կործնես մի քիչ կարդալով քեզ այդտենց ոչխարի նման չեն բերի հասցնի ընդե ուր բերե հասցրել են խորենացին պատմահայրը վկա էլ չեմ ասում դրանից հետո եկած հազարավորները ես էլ հայոց պատմությունից երկրորդ մասը ընկերս զանգեց ընդհատվեց առաջին մաս դրա համար եղավ, ես էլ երկրորդ մասը։ Կարծում եմ այսքանը բավարար է որպես հայոց պատմությունից ներածություն, կլլերի պատմությունից։